Muhammed Cevat Kışırlı ve Uzun 4 kilogram. Akara Korte Boyanır Kasım'ı Hayastan'a Grigor Zamskia. Grigor Sarksyan, Utsun Yerkusu Kes. Grigor Cevalo Mahkume Kes, Haçeli Menemart, Vanışanlık, Sanif Şapke, Nesif, Anaka Kamer, Martel, Aran Kanunleri, Art Fighting Federasya, Hep Hakkan, Mırsuitya Viyar, Kepiyayna Esmevo. Ուսուն երկու կիլոգրամ, տարիքը 26, հաստակը 174, պրովեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ, ներկայացնում է Իրանի իսլամական հանրապետությունը։ Հալալա հայերին! Կարմիր անկյուն, Գրիգոր Սարգսյան! Հայաստան! Հոսենք բոլորս երսին, ավելի շենք, Գրիգոր! Հասակը 185, պրոֆեսիոնալ ռինգում մասնակցել է 1 մենամարտ, ճանաչվել է հաղթող։ Եվ այսօր Գրիգոր Սարգսյանը ներկայացնում է պրոֆեսիոնալ ռինգում Art Fighting Federation-ը։ Thank you.
Kovačanacu, Grigor Ring եմ հրավիրում, սպորտի և երիտասարդության հարցերի նախարարի խորհրդական Տիգրան Միքայելյան։ Ողջունում եմ բոլորին։ Իրո մարտական